Ավետարան ըստ Հովանու, գլուխ 9. Եվ անցկենալիս մի մարդ տեսավ ծնունդից կույր, և նրա աշակերտները հարցրին նրան և ասեցին. «Ռաբբի, ո՞վ է մեղանչել, սա թե իր անծնողքը, որ կույր է ծնվել»։ Հիսուսը պատասխանեց. «Ոչ դա է մեղանչել և ոչ էլ իր անծնողքը, այլ որ Աստծո գործերը հայտնի լինին դրանում։ Ինձ պետք է նրա գործերը գործել, որ ինձ ուղարկեց, քանի որ օր կա գիշերը գալիս է, որ այն ժամանակ ոչ ով կարող չէ գործել, քանի որ աշխարհքումն եմ, լույս եմ աշխարհքի»։ Այս ասելով թքեց գետինը և թուքիցը ցեղ շինեց, և ցեխը քսեց կույրի աչքերի վրա, և նրան ասեց. «Գնա, լավացիր Սիլովամի ավազանումը», որ թարգմանվում է ուղարկված։ Եվ նա գնաց, լվացվեցավ, եկավ և տեսնում էր։ Բայց դրացիները և նրանք, որ առաջուց տեսել էին նրան, որ կույր էր, ասում էին, չէ՞ որ սա է այն նստող մուրացողը։ Ուրիշներն ասում էին, թե նա է, ուրիշներն էլ, թե նրան նման է, բայց ինքն ասում էր, թե ես եմ։ Եվ նրան ասում էին. «Ապա աչքերդ ինչպե՞ս բացվեցան»։ Նա պատասխանեց և ասեց. «Մի մարդ անունը Հիսուս ցեղ շինեց և աչքերիս քսեց, և ինձ ասեց. գնա Սիլովամի ավազանը և լվացվիր։ Գնացի և լվացվեցա, և տեսնում եմ»։ Եվ նրան ասեցին. «Ո՞ւր է նա»։ Ասեց. «Չգիտեմ»։ Փարիսեցիների մոտ տարան նրան, որ մի ժամանակ կույր էր, և շաբաթ օր էր, երբ որ Հիսուսը ցեխը շինեց և նրա աչքերը բացավ։ Փարիսեցիները դարձյալ հարցնում էին նրան, թե ինչպես տեսավ։ Եվ նա նրանց ասեց. «Ցեխ դրավ իմ աչքերի վրա, և լվացվեցա և տեսնում եմ»։ Եվ փարիսեցիներից ոմանք ասեցին. «Այն մարդն աստվածանից չէ, որ շաբաթը չէ պահում»։ Ուրիշներն ասում էին. «Ինչպե՞ս կարող է մի մեղավոր մարդ այսպիսի նշաններ անել»։ Եվ բաժանմունք կար նրանց մեջ։ Դարձյալ ասեցին կույրին. «Դու ի՞նչ ես ասում նրա համար, որ աչքերդ բացավ»։ Եվ նա ասեց, թե մարգարե է։ Եվ հրեաները չէին հավատում նրա համար, թե կույր էր և բացվեցավ, մինչև որ աչքը բացվածի ծնողներին կանչեցին։ Նրանց հարցրին և ասեցին. «Սա՞ է ձեր որդին, որի համար ասում եք դուք, թե կույր ծնվեցավ, ապա ինչպե՞ս է հիմա տեսնում»։ Նրա ծնողները պատասխանեցին և ասեցին. «Գիտենք, որ սա է մեր որդին և թե կույր ծնվեցավ, բայց թե հիմա ինչպես է տեսնում, չգիտենք, կամ ով բացավ նրա աչքերը, մենք չգիտենք։ Ինքը չափահաս է, իրան հարցրեք, թող ինքը խոսի իրան համար»։ Նրա ծնողներն այս ասացին, որովհետև հրեաներիցը վախենում էին, որովհետև հրեաները արդեն միասին որոշել էին, որ եթե մեկը Քրիստոս դավանե նրան, ժողովարանիցը դուրս լինի։ Նրա համար նրա ծնողներն ասեցին, թե ինքը չափահաս է, իրանից հարցրեք։ Հետո երկրորդ անգամ կանչեցին այն մարդին, որ կույր էր, և նրան ասեցին. «Աստծուն փառք տուր, մենք գիտենք, որ այն մարդը մեղավոր է»։ Նա էլ պատասխանեց և ասեց, թե մեղավոր է ես չգիտեմ։ Մի բան գիտեմ, որ կույր էի և հիմա տեսնում եմ։ Եվ դարձյալ ասեցին նրան. «Ի՞նչ արավ քեզ, ինչպես բացավ աչքերդ»։ Նրանց պատասխանեց. «Արդեն ձեզ ասեցի և չլսեցիք, ինչու եք դարձյալ կամենում լսել, միթե դուք էլ եք կամենում նրան աշակերտ լինել»։ Նրանք նախատեցին նրան և ասեցին. «Դու ես նրա աշակերտ, իսկ մենք Մովսեսի աշակերտներն ենք։ Մենք գիտենք, որ Աստված Մովսեսի հետ խոսեց, բայց սրան չգիտենք, թե որտեղից է»։ Մարդը պատասխանեց և նրանց ասեց. «Հենց դա է զարմանալին, որ դուք չգիտեք, թե որտեղից է, և նա իմ աչքերը բացավ։ Եվ գիտենք, որ Աստված մեղավորներին չի լսում, այլ եթե մեկը աստվածապաշտ է և նրա կամքը կատարում է, նրան լսում է։ Աշխարհի սկզբից հետո չէ լսված, որ մեկը կույր ծնվածի աչքերը բացած լինի։ Եթե սա աստվածանից չէր, ոչինչ չէր կարող անել»։ Պատասխանեցին և նրան ասեցին. «Դու բոլորովին մեղքի մեջ ես ծնվել, և դու ես մեզ սովորեցնում»։ Եվ դուրս արին նրան։ Հիսուսը լսեց, որ նրան դուրս արին, և նրան գտավ և ասեց նրան. «Դու հավատում ես Աստծո Որդուն»։ Նա պատասխանեց և ասեց. «Տեր, ո՞վ է նա, որ հավատամ նրան»։ Հիսուսն էլ նրան ասեց. «Տեսար էլ նրան, և քեզ հետ խոսողն էլ նա ինքն է»։ Եվ նա ասեց. «Հավատում եմ, Տեր», և երկրպագեց նրան։ Եվ Հիսուսն ասեց. «Ես դատաստանի համար եկա այս աշխարհը, որ չտեսնողները տեսնեն, և տեսնողները կուրանան»։
Եվ փարիսեցիներից ոմանք, որ նրա հետ էին, լսեցին այս եւ ասեցին նրան. «Միթե մենք էլ կույր ենք»։ Հիսուսը նրանց ասեց. «Եթե կույր լինեիք, մեղք չէիք ունենա, բայց հիմա ասում եք, թե տեսնում ենք, նրա համար ձեր մեղքերը մնում են»։